Եթե եկել են իրանք ստեր, հիմա որպեսի ես պատաս չպատասխանեմ, խոսքը չվերածվի, չվերապոխվի, կոնտեքստի չկտրվի, այ հիմա խնդրում եմ այդ ծնողներին, որոնք հարցեր ունեն իմ հետ, ես մշտապես ստեղ եմ, թող գան խոսեն։ Միանշանը կոնտեքստից կտրված էր իմ խոսքը, ես ասել եմ իշխանություն ունենալու դեպքում, գերիների և անհետ կորածների հարցը լուծելու համար պետք է շատ կարճ ժամանակ։ Ես էլի պնդում եմ, որ այս իշխանությունները ձախողել են բոլոր ուղություններով և նրանք ուղակի ապաշնոր են և չեն կարող լուծել անգամ այդ հարցը։ Ուստի, որպիսի ավելի չխորանա այս խոսքը, ավելի շատ չտարածվի սխալ մեկնաբանությամբ, այդ ծնողները, որոնք եկել էին և իմ հետ ուզում էին հանդիպեին այդ հարցը ինձ տալ, ես տեղ եմ, խնդրում եմ, թող գան։ Ճիշտ ասած, մեզ զարմացրեց, որ անձամբ ես փորձեցի նրանց ուղեկցել դեպի ձեզ, որովհետև դժգոհություն էին հայտնում, բայց որևէ ձևով չէին փորձում մոտենալ, նրանք համառորեն պնդում էին, որ պետք է դադարեցվեն ընդդիմության հանրահավաքները, և նրանք նորից տիրաժավորում էին Նիկոլ Փաշինյանի այն խոսքը, որ ընդդիմությունը փաստորեն խանգարում է իշխանությանը։ Երբ հարցրի, թե ինչով է խանգարում, ի վերջո պետական շենքերում, վարչական լծակներում նստած են իշխանությունները, ինչով են խանգարում փողոցում տեղի ունեցող պրոցեսները, նրանք պատասխան չունեն, բայց այդուհանդերձ պնդում էին, որ ընդդիմությունը գոնե 10 օր սպասի և իշխանությունը խոստացել է, որ կլուծի անհետ կորածների և գերիների հարցը։ Նոյեմբերի 9-ից հետո անցել է արդեն շուրջ քանի ամիս, 4 ամիս, 4 ամսվա ընթացքում առնվազն 2 ամիսը ընդդիմությունը որևէ ակտիվ գործունեություն չի իրականացրել, ծմերվա ամիսներին է խոսքս մասնավորապես վերաբերվում, ինչու չլուծեցին այդ հարցը։ Նոյեմբերի 9-ի հայտարարակ կապիտուլացիոն հայտարարության կետերից մեկը հստակ վերաբերում էր անհետ կորածներին և գերիներին, որ պետք է բոլորը բոլորի դիմաց փոխանակվեին։ Ինչու չի կատարվել այս կետը, ինչ են կատարվում բոլոր այն կետերը, որը վերաբերում է մեր հողերի թշնամուն փոխանցելուն, ինչու է կատարվում սահմանների ճշգրտման կետերը, ինչու են կատարվում մնացած բոլոր կետերը և չեն կատարվում այս ամենակարևոր իմ կարծիքով կետը։ Երբ մեր գործընկերները հացադուլ էին անում կառավարության շենքի դիմաց, ես գնացել իրանց տեսակցելու, ինձ մոտեցավ անհայտ կորած ծնողներից մեկը։ Ես ասեցի, որ ես պատրաստ եմ դադարել զբաղվել քաղաքականությամբ, եթե իշխանությունները ինձ տան որևէ կարգավիճակ այդ հարցով զբաղվելու համար։ Էլի շարունակում եմ պնդել նույնը։ Բայց մեր երկրի անվտանգային համակարգը քանդված է, գիտեք։ Իսկ այդ ջանքերը կան առհասարակ, չի արվում ոչ մի բան։ Նայեք, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, բանակը, մնացած բոլոր պետական կառույցները այսօր զբաղված են մի գործով՝ իշխանություն պահելու։ Մենք ունենք բազմաթիվ չլուծված խնդիրներ, ունենք ամեն օր մեր երկրի անվտանգությանը լուրջ սպառնալիքներ, մենք ունենք հազարավոր հարցեր, որը պետքա ձեռքերը կշտել և աշխատել։ Ես կարողա վատ հրետոր եմ, կարողա սխալ եմ ինչ-որ մի տեղ ձևակերպում իմ մտքերը, բայց ես փորձում եմ մաքսիմալ պարզ լեզվով բացատրել մարդկանց, որ հարգելի հայրենակիցներ, պետք է ուղղակի պահանջել իշխանություններից աշխատել, աշխատել և աշխատել, օր ու գիշեր աշխատել։ Հիմա նույն անվտանգային համակարգում ընդգրկված կառույցները գիշեր ու ցերեկ աշխատում են մեր, նկատի ունեմ, ընդդիմության բողոքի ակցիաները կասեցնելով, ցրելով, հավաքագրում են չակերտավոր մարդկանց, որպիսի գան և անեն ինչ-որ հայտարարություններ, որ ընդդիմության գործողությունները խանգարում են երեխաների վերադարձնի,
եւ այլն եւ այլն։ Չկա տես բան ժողովուրդ, հավատացեք, եթե ընդդիմությունը այս շարժումն էլ չսկսեր, որևէ բան չէին անելու, մոռանալու են։ Մոռանալու են առ հասարակ։ Իհարկե, իհարկե մոռանալու են։ Գիտեք, շատ զգացմունքային թեմա է, երեխաների ճակատագրի մասին ենք խոսում, որ հիմա այդ զոհված կամ անհայտ կորած կամ գերության մեջ գտնվող ծնողներից մեկը հայտնվի իմ առջև եւ ես չկարողանամ խոսքով բացատրել իրեն, թե ինչ եմ ես ուզում ասել եւ նա իմ նկատմամբ ցանկացած քայլի դիմի, ես մեկա պատասխան չեմ տալու։ Դա շատ զգացմունքային թեմա է, որը ուղղակի չի կարելի շարկել։ Ես խնդրում եմ, պարոն Վանեսյան, երեք բարձ հստակ չասացիք, որ գաք իշխանության, այդ հարցը մի քանի օրում կլուծեք։ Բարձ հստակ, թե ասում եք կոնտեքստից կտրված է ձեր հարցը, տրվել է ձեր ռադիոընկերության լրագրողի կողմից եւ ձեր մոտ ուղիղ եթերում ամբողջությամբ ասվածը այն, ինչ ես ասել եմ։ Կրկնում եմ եւս մեկ անգամ ձեր համար եւ բոլորի համար, ես ասել եմ, որ այո, իշխանական լծակներ ունենալու դեպքում, աշխատանքը ճիշտ կազմակերպելու դեպքում հնարավոր է շատ արագ լուծել գերության մեջ գտնվող մեր տղաների հարցը։ Ես ասել եմ, որ այս իշխանությունները ուղղակի ապաշնոր եւ ապիկար են եւ նրանք չեն կարողանում որևէ հարց լուծել, այդ թվում նաեւ մեր օրակարգում գտնվող ամենակարևորագույն հարցը, այն է մեր գերիների վերադարձը։ Ես մի քիչ ավելի պարզ օրինակով վերեմ, որպեսզի պարզ լինի։ Եթե դու շատ լավ, օրինակ, տրակտորիստ ես, շատ լավ, պրոֆեսիոնալ, բայց տրակտոր չունես, որ աշխատանքը իրականացնես, ո՞նց պետք է այդ աշխատանքը իրականացնես։ Ես հիմա նորից եմ կրկնում, այդ հարցը լուծելու համար պետք են պետական լծակներ, պետական կապեր, դու պետք է ներկայացնես երկիր, դու պետք է ներկայացնես ինչ-որ մի կողմի շահ, դու պետք է խոսես եւ պայմանավորվես։ Անհատ անձին չեն կարող այդ հարցը լուծել, որովհետեւ այս հարցը իշխանությունները իրենց ապաշնորության արդյունքում վերեմցրել են ուղակ, եւ Ադրբեջանը մեր գերիների եւ անհայտ կորածների հարցը քաղաքականացրել է եւ օգտագործում է իշխան իրեն։ Այսինքն, այդ հարցով պահում է Հայաստանի իշխանությունների իրենցից կախման մեջ։ Եվ ամենակարևորը, պարտված իշխանությունը ի վիճակի չէ պահանջներ ներկայացնել եւ պահանջատեր լինել իրեն ցավոք սրտի հաղթած կողմին։ Չի կարող, դա բնություն է, դա իրականություն է, ցավալի, մեր համար շատ ցավալի իրականություն է։ Հայ ժողովուրդը ի դեմս այս ապաշնորների եւ ապիկարների այսօր պարտված ենք մենք, հասկանում եք, մենք ունենք Թուրքում բազմաթիվ մարդիկ, որոնք արդեն տեղ-տեղ չեն հպարտանում, չեն ուզում իրենց ինքնության մասին խոսել։ Գերիները, որոնք վերվել են, դրանք ո՞ն ջանքերի արդյունք են։ Ռուսաստանի Դաշնության եւ անձամբ նախագահ Վլադիմիր Պուտինը։ Պարոն Վանեցյան, իմ կարծիքով եղած տեղեկատվությունը, որը կա, այդ տեղեկատվությունը, որը հասանելի է բոլորիս, վկայում է նրա մասին, որ բոլոր գերիները վերադարձվել են բացառապես Ռուսաստանի Դաշնության անմիջական մասնակցությամբ։ Ինչ տվյալներ ունեք, քանի գերի մենք ունենք Ադրբեջանում։ Թվերը շատ տարբեր են, շատ-շատ տարբեր են, ուստի եկեք ես թիվ չհրապարակեմ։ Պարոն Վանեցյան, ընդդիմությունն ինչ է անում Նիկոլ Փաշինյանի մնացած հիմնական հենարանները կոտրելու ուղղությամբ, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, Իմքալը խմբակցություն, ի՞նչ քայլեր են ձեռնարկվում, բանակցություններ վարում եք։ Հաշվառելով նաև ազգային անվտանգության ծառայությունում ձեր այդպես կապերը, դուք ասում էիք, որ շատերի հետ Իմքայլական աշխատում եք։ Նիկոլ Փաշինյանը որևէ հենարան չունի։ Նիկոլ Փաշինյանի հենարանը մնացել է մանիպուլյացիա։ Նա մանիպուլյացիայով եկավ իշխանության եւ շարունակում է մանիպուլյացիայով մնալ իշխանության։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը զինված ուժերի հրամկազմի հայտարարությունից հետո։ Արագ դուրս եկավ փողոց, նրան կարևոր չէր
քանի հոգի կգան, ինչ կանեն, պատշգամբներից նրան վիրավորում են, դավաճան են անվանում, թե ինչ են ասում, ինքը բոլորին ժպտում է, համբույրներ է ուղարկում, բայց սպառնալիքը դա հրապարակային չէ, իրականում իր մեջ այդ սպառնալիքն է, բայց ցույց է տալիս, որ այսենց տեսախցիկները ֆիքսեն, որ ինքը բոլորին սիրում է, բոլորը իրան աջակցում են, ժողովուրդ չկա մարդ, ով աջակցում է Նիկոլ Փաշինյանին, չի կարող տենց բան լինել, կան մարդիկ, ներեգություն, ես կան մարդիկ, որոնք չեն ընդունում մեզ, ինձ, Իշխան Սաղաթելյանին, Վազգեն Մանուկյանին, մնացած կուսակցություններին, քաղաքական գործիչներին, որոնք ընդգրկված են հայրենիքի փրկության շարժման մեջ, մարդկանց մեջ կա ապաթիա, ովքեր էին հրապարակում, կարող ենք հրապարակի մարդկանց բաժանել երկու հատվածի, մարդիկ, մոլորված մարդիկ, որոնք մինչ օրս հավատում են Նիկոլ Փաշինյանին, ես նրանց որևէ կերպ չեմ մեղադրում, ես նրանց համարում եմ մեր եղբայրները, մեր քույրերը, և իրանք ունեն իրավունք նման կարծիք ունենալու և աջակցելու, դա շատ արագ կփոխվի, արդեն փոխվում է, բայց այն մարդիկ, որոնք գնացել են Նիկոլ Փաշինյանին այսպես կոչված աջակցելու հանրահավաքին ստիպողաբար կամ իրենց պաշտոնները պահպանելու համար, այդ մարդիկ պետք է հասկանան, որ իրանք մաս են կազմում այս դավաճանական պլանի, իշխանության, պահպանության դավաճանական պլանին, այդ մարդիկ, եթե անգամ չներվեն մեր կողմից, իրենք իրենց մեջ պետք է հասկանան, որ իրենք դեմ են գնում մեր հայրենիքին, դեմ են գնում Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին, ես ուզում եմ բոլոր մարդկանց խնդրել, որպիսի ինֆորմացիան կոնտեքստից դուրս չընկալեն, ցանկացած տեղեկատվություն չալարել, մտնեն կարդան, վերնագրերով բացառապես դատողություններ չանեն, իշխանությունը շատ լավ տիրապետում է մանիպուլատիվ գործիքակազմին, բացառիկ ունակություններ ունեն մեր իշխանությունները մարդկանց մանիպուլացնելու, ունեն բազմաթիվ ֆեյքային բանակ, որոնք լայքերով կամ վատ մեկնաբանություններով սոցիալական ցանցերում տպավորություն են ստեղծում, որ Նիկոլ Փաշինյանը ունի մեծ աջակցություն, Նիկոլ Փաշինյանը ունի զրո աջակցություն, Նիկոլ Փաշինյանը չի կարող այլևս մեր երկրում ունենալ աջակցություն։ Կարո՞ղ եք ենթադրել, որ դուք կարծում եք, որ որևէ իրավապահ կառույց այս իրավիճակում չի գնա, օրինակ Օնիկ Գասպարյանին ձերբակալելու կամ այլ բարձրաստիճան զինվորականներին ձերբակալելու ճանապարհով, Արթուր Դավթյանին էլ այսպես լավ գիտեք ժամանակին միմյանց պարգևատրում էիք։ Գիտեք, ֆանտաստիկայի ժանրից ինչ որ բան եք ասում, ով կարող է գնալ այսօր մտնել զինված ուժերի գլխավոր շտաբ և փորձել իրականացնել ձերբակալություն, ձեզ թվում է Փաշինյանը ասեց, որ պիտի հետևեն իրավապահների և ԱԱՀ աշխատակիցների գործողություններ, ձեզ թվում է հրապարակից է հայտարարել, ձեզ թվում է, որ հնարավոր է գնալ և մտնել գլխավոր շտաբ և ուժային որևէ գործողություն իրականացնել, ժողովուրդ, դուք կարծում եք, որ տես բան հնարավոր է, իհարկե բացառում եմ մեկ, երկու պատճառով, պատճառ մեկ, ուղղակի ֆիզիկապես դա հնարավոր չէ անել, եթե դիմակայեն, անհնարին է, ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ ուշ կիրառել զինված ուժերի նկատմամբ, ուշ կիրառողը գլխավոր, նրանք են, դա մեկ, ես կարծում եմ, բայց դրան չի ասնի, պատճառ երկու, մեր իրավապահ համակարգում, մասնավորապես ազգային անվտանգության ծառայությունում և ոստիկանությունում 95 և ավել տոկոսը հայրենասեր, հայրենիքը սիրող, երկրին ծառայող, պետական մտածելակերպ ունեցող սպաներ են,
Այս մարդիկ իրենց ողջ իրենց կյանքը նվիրել են մեր երկրի անվտանգության ապահովմանը եւ մեր ժողովրդի բարօրության ապահովմանը։ Բայց ի՞նչ հրաման կատարել են։ Ի՞նչ հրաման։ Ոչ, հրաանները տալից այդ թվում ազգային անվտանգության ծառայության։ Կներեք, մինչև Տիրան Խաչատրյանի ազատումը, այդ խայտառակ ազատումը, նրանք սիրով կարծես կատարում էին։ Իրանք հրամանները զինված ուժերի գլխավոր շտաբը կատարել է միշտ իր պարտականությունները։ Ինչ վերաբերում է հրաման կատարելուն, այո, զինվորական ծառայողները, ուսադիր կրողները պարտավոր են կատարեն հրամաններ։ Բայց հրամանները կատարվում են սովորական պայմաններում։ Հայաստանի Հանրապետությունում սեպտեմբերի 27-ից հետո աննորմալ իրավիճակ է, որը օր-օրի խորանում է, օր-օրի։ Եվ ես երբեք չեք լսի ինձանից, որ ես կոչ անեմ ԱԱՑ կամ ոստիկանության գործող աշխատակիցներին դուրս գալ իշխանությունների դեմ։ Ես նման կոչով երբեք հանդես չեմ գա, չնայած այս հարթակից իմ գործընկերները շատ-շատերը խնդիր չկա, ես կարող եմ հակասել, այո, այդ հարցով պարոն Մանուկյանին, որովհետև ուսադիր կրող մարդու հոգեբանությունը եւ ուսադիր չկրող մարդու հոգեբանությունը դա տարբեր բաներ են։ Ես գեներալ եմ, չպետք է դուրս գան, կարող են անել հայտարարություն, կարող են իրենց գործողություններով ցույց տալ, որ համաձայն չեն։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ինձ օրը, մենակ այսօր ստացել եմ 100-ից ավել զանգ իմ նախկին գործընկերներից, որոնք ասում են, պարոն գեներալ, երկիրը կործանվում է, մի բան արեք։ Ինչա դա նշանակում։ Գեներալի կոչումը հիշեք ձեզ ով է տվել, որտեղ օրինակ Օնիկ Գասպարյանին ասում են, հիշեք ով է նշանակել, անձամբ Նիկոլ Փաշինյանն էր ասում, հիշեցնում էր Օնիկ Գասպարյանին։ 20 տարեկանում ես ընդունվել եմ ազգային անվտանգության ծառայություն եւ ստացել եմ առաջի զինվորական կոչումը, լեյտենանտ։ 20 տարի աշխատելուց հետո ես ստացել եմ գեներալի կոչում։ Նիկոլ Փաշինյանը գեներալի կոչում տվող չի, գեներալի կոչումը իրաց տնից չի բերել որտային։ Գեներալի կոչումը եւ առհասարակ բոլոր կոչումները դա սպայի աշխատանքի ամփոփումն է եւ գնահատումը։ Բայց նա նաեւ արգիշտի Քյարամյանին է տվել, ընդ որում գիշերներով, մի գիշեր գնդապետի կոչում, այո։ Դրա համար էլ արգիշտի Քյարամյանը դարել է քնչականի պետի տեղակալ է, ինչ ցածր պաշտոն է, Խաչատրյանը հերոսի կոչում է ընդհանրապես լավ ծիծաղելու համար, այսպես ծեր ծեր այս բանավեճը, հարգելի լրագրողներ, գիտեք ինչա, այս ձեր բանավեճը գիտեք ինչի մասին է խոսում, որ իրականում երկրում աննորմալ վիճակ է, մեր երկիրը վերածվել է մեծ հոգեբուժարանի, գժանոցի, գիտեք ես արդեն չգիտեմ ինչ անեմ, անկեղծ ես չգիտեմ ինչ անեմ։ Դուք բոլորդ լուսաբանել եք այն ժամանակա հատվածը, չի կարելի։ Ես որովհետև որ ասեմ, հիմա ասում ենք պլան B-ի, այդտեղից բռնելու են տանը նստած։ Բայց էտիկետի այդ հումոր է։ Դուք բոլորդ ժողովուրդ ջան, այնքան եմ արդեն հայտնվել, կինս արդեն շորերը ուներ, զանգում ասում եմ մեկուսարանի շորերը դիր, վերցնում գնում։ Լավ, եկեք մի օր պես, ժողովուրդ ջան, ներողություն, վարչապետի սպանության, հազար ներողություն, վարչապետի սպանությունը կազմակերպելու գործով այդ երկրի ղեկավարի սպանության փորձ էր սա, ի՞նչ է սպահը, որևէ մեկը կալանավորված չէ, գործը փակված չէ, դուք բոլորդ ազատության մեջ եք, վերջը ի՞նչ ընթացք ունեցավ այս գործը։ Նոյեմբեր ամսին էր, չէ՞։ Այո, նոյեմբեր ամսից մինչև այսօր որևէ քնչական գործողություն այդ գործով չի իրականացվել։ Այսքան սա փուչիկ էր։ Իմ փաստաբանները հայտարարեցին, որ այն տեսանյութը, որը հրապարակվել է, իբր ես պատրաստում էի Նիկոլ Փաշինյանի սպանությունը, Աշոտ Երկաթի եւ պարոն Բաղդասարյանի։ Պարոն Բաղդասարյանին մինչ այդ գործը անկեղծ չեմ ճանաչել։ Ես պարոն Բաղդասարյանին ճանաչել եմ, երբ դուրս եկա դատարանի շենքից, երբ ինձ ազատ արձակեցին,
վերադառնում էի տուն, ճանապարհին տեսա երթա դեպի դատախազություն, կանգնեցի, մոտեցա երթին, պարոն Բաղդասարյանին ասի բարև ձեզ, մենք մի գործով դատվում ենք իրար հետ, այդ օրն ենք ծանոթացել իրար հետ, այդ գործի, բայց ես անձամ չեմ ճանաչել, բայց ես իրան անձամ չեմ ճանաչել, գործ անելու համար միասին, գոնը պետք է իրար ճանաչես, երկրորդ, այդ շրջանակից, բացի Աշոտ Մինասյանից, Աշոտ Երկաթից, որևէ մեկին չեմ ճանաչել, այդ ո՞նց է ես կազմակերպում, երկու հոգի իրար հետ խոսում են, մոնտաժված հեռախոսազանգ և ինչ-որ մի տեղ ասում են Վանեցյանի հետ ենք խոսում, այսինքն իրանք հիմա կարող են ասեին Սյուզի հետ ենք խոսում, գնում ենք սպանենք, պետք է ձեզ ձերբակալ է, ես պլան Բ հուշեցի, միգուցե պլան Բ չի կարելի, բայց գործը չի փակվել, պարոն Վանեցյան, սա ինչ է հուշում, հնարավոր է զապաս տարբերակ են պահում, այս տարին տարբերակ, կարծում եմ, կարծում եմ կպահեն, նայեք ինձ փորձել են մեղադրանքներ առաջադրել տարբեր հոդվածներով, բոլոր գործերը կարճվել են, մնացել է երկու գործ, դրանք որոնք են, մեկը մնացել է Չարաբաստիկ սպանության գործը, մեկը այն նոյեմբերի 10-ին, երբ հրավիրեցինք հանրահավաք, այդ հանրահավաքի գործը, էլ գործ չի մնացել, տարի ու կես ինձ մեղադրել են բոլոր եղած և չեղած մեղքերի մեջ, հավատում եք չէ, որ եթե ես ինչ-որ մի հանցանք կամ անգամ զանցանք գործած լինեի, պատասխանատվության կենթարկվեի, եթե պատասխանատվության հիմքեր չլիներ ունենային գոնը ինչ-որ մի տեղեկատվություն, որ ես իմ աշխատանքի ընթացքում թալանով եմ զբաղվել, ապօրինի գործունեությամբ եմ զբաղվել, դա կհրապարակեին, ես չեմ արել որևէ բան, որից կամաչեմ, չեմ արել որևէ բան, որի համար ինձ հնարավոր է օրինական ճանապարհով դատել կամ քրեական պատասխանատվության ենթարկել, չէ՞ Նիկոլ Փաշինյանի ԱԱՀ ղեկավարն եք եղել, նրա կառավարման համակարգում եղել եք ԱԱՀ ղեկավարը, որ եւ սատանա բռնելու հանձնարարությունը դուք եք ստանում եւ չէիք մերժում հենց այդ պահին կառավարության իսկին գազալցակայանների ՀԴՄ-ները ստուգելու, սատանա բռնելու հանձնարարականը ես չեմ ստացել, ես քննադատել եմ սատանա բռնելու համար, գոնե գազալցակայանների հետ կապված էլ դուրս եմ եկել եւ այդ ձեր մոտ ասել եմ ԱԱՀ-ն գազալցակայանի ՀԴՄ կտրոն բռնող չի, նույնը ասել եմ երբ որ հանձնարարեց ֆեյքեր բռնել, ասել են, որ մենք ֆեյք բռնող չենք, իսկ ինչի է վերածվել ԱԱՀ-ն, շատերը ասում են ոստիկանության գործառույթ է վերցել իր վրա ԱԱՀ-ն, հենց սահմանային անվտանգություն այլևս չի պահում ԱԱՀ-ն, իմ երկրորդ տունն է ԱԱՀ-ում աշխատողները իմ եղբայրներն են, ես որևէ պարագայում ԱԱՀ-ին չեմ քննադատելու երբեք, ազգային անվտանգության ծառայությունում հավատացեք ինձ, աշխատում են պրոֆեսիոնալներ, հայրենասերներ, շատ լավ մարդիկ, բայց ոնց որ ասում են ասացված կա, չկա յուղ, որ իր շունը չունենա, նաև ԱԱՀ-ում կան նման մարդիկ, ես խնդրում եմ, մի թիրախավորեք ընդհանուր կառույցը, թիրախավորեք անձնավորված, իրախավորեք այն մարդկանց, ովքեր իրականում անում են սխալներ, ժողովուրդ ջան, ձեր օրոշի կիրառման վտանգ կա թե ոչ, որովհետև նախ սպառնալիքն չէր էր Անդրանիկ Քոչարյանի կողմից ընդգրկան, որ պաշտպանության հանձնաժողովի նախագահ ազգային ժողովի, այսպես մարդ կա, ասել էր, որ եթե հարձակվեն շենքերի վրա, թող մտածեն, որ կլինի նաև կրակ ընդդեմից, որովհետև դրանք պետական մամանության ծառայության տակ են, գլուխը պատով էր տվել իշխանության ներկայացուցիչը, գետել հեղեղելու հրահանգ եք ստացել Նիկոլ Փաշինյանին, հարգելի գլխավոր դատախազությունը իր քայլերով վերջին
երբ իշխան ժամանակը արդեն էս հեղափոխություն եղել 2.5 տարի։ Մոտ 3 տարի։ 3 տարվա մեջ իրենց արարքներով ապացուցել են, որ նրանք ծառայում են օրվա քաղաքական իշխանությանը։ Նրանք չեն ծառայում օրենքներին։ Դրա համար եթե մենք հիմա հաղորդում ներկայացնենք հանցագործության մասին, վատագույն դեպքում մեզ սուտ մատնության մեջ կմեղադրեն։ Կեղծ, կեղծ։ Մեզ սուտ մատնության մեջ կմեղադրեն։ Երկրորդ ամենա վատ տարբերակը, որ կսկսեն ինչ-որ կեղծ մի քննական պրոցես, քննություն կիրականացնեն, հետո կասեն, որ չհիմնավորվեց, գործը կկարճեն, ու դրանով իրենց հետքերը կմաքրեն, հետագայում, որ լինի իշխանապողություն, նորմալ քննություն, կասեն այն ժամանակ քննությունը իրականացվել եւ գործը կարճվելա, հանցակաց չի հայտնաբերվել։ Դրա համար ավելավ այդ բոլոր նյութերը, այդ բոլոր տեղեկությունները մենք պահենք մինչեւ այն ժամանակ, երբ որ կլինի նորմալ մտնոլորտ եւ կլինի նորմալ քննություն։ Այդ ժամանակ բոլորը պատասխան կտան։ Ժողովուրդ, եկեք ավարտենք սրանով։ Ես մի քիչին հարցում եմ, եթե կարելի է կներես Էլեանի ջան, ձեր պաշտոնավարման օրոք իշխանական փոխնախարարներ եւ վերահսկողության ծառայապետ Դավիթ Սանասարյանը այն ժամանակվա կոռուպցիայի գործով, այդ թվում կոռուպցիոն սխեմայի թեմայով հայտնվեցին ԱԱՀ-ի ուսանող։ Դա առողջապահության փոխնախարարն էր, կրթության փոխնախարարը եւ այո, Սփյուռքի Եվ այս ամբողջ պատմություններից մենք ինչ եզրահանգման կանք, սրանք դատարանում ավարտված գործեր չեն, բայց քննությունը գոնե ձեզ մոտ է տարվել։ Քննությունը ավարտված ու ուղարկված է բոլորը դատարաններ, մեղադրանքները հաստատվել են դատախազության կողմից եւ որևէ երկո հիմնավորումներ չկան։ Այսինքն կոռուպցիա է արել Դավիթ Սանասարյանը բոլոր գործերով, որոնք ուղարկվել են դատարան, կա հաստատված մեղադրական եզրակացություններ։ Ես եկեք հենց հիմա որակումներ ազատության մեջ, նայեք, մարդուն ազատությունից զրկելը դա ծայրահեղ միջոց է, դա պետք է զրկես ամենա ծայրահեղ դեպքում։ Ազատության մեջ, եթե քննությունը չի խանգարում, մարդ կարա լինի ազատության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ որակումներին, թե ինչ գործերով է մեղադրանքներ առաջադրած, ուղղակի ֆիզիկապես չեմ հիշում, որին ինչ գործով է մեղադրանք առաջադրած, դրա համար խորհուրդ կտամ, ով հետաքրքրվում է, բացենք արդեն մեղադրական եզրակացությունները եւ հասկանան։ Ես բոլորին Միքայել Համբարձումյանն ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է եղել շատ հաճախ բյուջեի վնասի գնով ներել յուրայիններին։ Արդյոք խոսքը այս մարդկանց մասին էր։ Ինքը ուրիշ բան էլ է ասել է երկրի ընթացքը փոխող իրադարձությունները, եթե կատարում են յուրայինները, նա պատրաստ էր ներել եւ անտեսել։ Ո՞նց նկատի ունի պարոն Համբարձումյանը։ Դուք հաստատ իմանաք ո՞նց նկատի ունի։ Պարոն Համբարձումյանը, կարծում եմ, գա երևի հանրահավաքներից մեկին այդ հարցերը կուղեք իրան։